Բարի երեկո։ AMG-ի հերոստան գերության ուղիղ եթերում Հայշոուն է Հովհաննես Բաբախանյանի հետ։ Կարճատև դադարից հետո ես կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառիկ գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2770 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Կրկին բարի երեկո։ Մեր այսօրվա հյուրն է աշխարհահռչակ, հայազգի, տաղանդավոր, ես կասեի, թույլ տվեք այդ բառը օգտագործել այս դեպքում, հանճարեղ քանդակագործ նկարիչ Էմիլ Գազազը։ Բարի երեկո, Էմիլ։ Բարի երեկո։ Վարպետ ջան, այս բառը ես օգտագործեցի հանճարեղ։ Դու գիտես, որ այս բառը ծեծել չի կարելի։ Ու գիտես, ես ինչի ասեցի, որովհետև դու իսկապես հանճարես։ Դու թվեք այս դեպքում անցնել դուքի։ Որովհետև ես ինչքան էլ ընկերաբար ասեմ Էմիլ և խոսեմ քեզ հետ դույով, ես միևնույնը մտածում եմ դուքով ձեր մասին։ Ձեր ստեղծած գործերի, ձեր ստեղծած հանճարեղ ստեղծագործությունների, որոնք ներկայանալի են ամբողջ աշխարհին, որոնք ներկայացնում են այս դեպքում արդեն համաշխարհային արվեստ, ես ուղղակի չափանիշներ չեմ գտնում գնահատելու և ասելու։ Ինչ եք զգում դուք նայելիս ձեր իսկ ստեղծագործություններին, շատ հետաքրքիր է, արդյունքը երբ որ նայում ես, ինչ ես զգում։ Սենց ասենք, ոքե ես ինչ որ ուզում էի արեցի, հիմի անցնենք մյուսին։ Գերազանց, այսինքն զգում եք անմիջապես հաջորդին անցնելու պահանջը և ստեղծելու նորը։ Ովհետը մեկ մի ստեղծագործությունը էստաֆետի պես է, մի ստեղծագործությունը հիմք է շինում մյուսի համար։ Ու սենց հաջորդական բան է, այսինքն եթե առաջինը չլինի, ես երկրորդն է չի լինի, սենց անխոս շարունակական։ Շատ ճիշտ մեկնաբանություն, այսինքն արվեստագետը դադարում է լինել արվեստագետ և դադարում է ստեղծագործելուց, երբ որ նա այդ հաջորդականությունը չի պահպանում, երբ որ նա մի օր ասում է, գիտես, ոնց ես այսքան գործ եմ ստեղծել, հերիք է, մի քիչ հանգստանում։ Կտրվում է, երբ որ կտրվում է, տեղ արդեն մի բան սխալ է։ Այո։ Հերի կարող է հետ կա, բայց բան է, կտրվելը լավ չի, լավ բան չի։ Շատ լավ։ Ես մի կարճ դեպք ուզում եմ հիշեցնել, Թերլեմեզյանում դասախոսը նոր ընդունված Էմիլ Գազազին հարցրեց, ասեց, չէ՞, ինչ է նշանակում լինել քանդակագործ և ինքն էլ իր հարցին պատասխանեց ասելով, որ… Ճգնավոր։ Ճգնավոր, այո, ման, այսինքն արվեստագետը իսկապես ճգնավոր է, արվեստագետը պետք է
սկսի եւ շարունակի իր աշխատանքը։ Սխալ է, որ ասում են, արվեստագետը աշխատում է այսքան ժամ։ Չէ, արվեստագետը աշխատում է 24 ժամ շարունակ։ Նույնիսկ քնած ժամանակ, ասա որ դու քո քանդակների հետ ես։ Արվեստագետը աշխատում է միջև քանի շնչում է, տենց, ասեմ։ Միշտ։ Այդպես։ Քնած, զրած, գերած, որևէ տեղ։ Միշտ բանը։ Միտքդ, ասենք, մի բան ստեղծելու, մի բանի վրա։ Ախոս։ Հետո։ Սկսենք սկզբից։ Ո՞ր սկզբից։ Մանկությունից։ Մանկությունը սկսենք։ Արի սկսենք, շատ հետաքրքիր է։ Ես ուզում եմ հանդիսատեսը հասկանա, թե ո՞նց է հանկարծ աշխարհում ստեղծվում Էմիլ Կազաս արվեստագետ։ Հա՞։ Երկար պատմությունը։ Հապա մանկությունից գնանք։ Մանկությունս։ Տանկային մարդիկ, ովքեր տրամադրում էին քեզ, ոգեշնչում էին, մղում էին դեպի արվեստ։ Ես առաջ նախ ես էի սիրում, նախ եթե դու չիդես, ասենք, ով ուզում է քեզ կաջալերի օգուտյունի, դու պտի, երբ որ դու գնում ես, սիրում ես, իրանք էլ հետևից կաջալերում են, բայց որ դու չգնաս, վեջ, կաջալերով, ինչին կաջալեր են, հասկանում ես։ Այո, այո։ Մամասը, մամասը տեսավ, որ ես շատ եմ սիրում, անտատ նկարում եմ, տժում եմ, բժում եմ, գծում եմ, խաղում եմ, այդենց, միշտ բան արեց, մամաս երբեք չի ասի նկարիչ մի տարի կամ ես, ընդհակառակը, ինչքան չանս եմ ունեցել, ոգևորել օգնելը, այդենց, մամաս, պապաս չուտ մահացավ, ես 11 տարեկան էի, սո մամաս մեծացրեց, այդենց ասեմ, հետո Երևան եկա 15 տարեկանից, այդենց, միջև մի տունչեմ հետ գնացի։ Չեմ ատուն չես գնալ։ Ես գիտեմ, որ 3 տարեկան հասակում Էմիլ Կազազը քանդակել է Շիշկինի 3 արջերին, հայտնի նկարը գիտենք, ազդվելով այդ նկարից, չէ՞։ Շիշկինի չէ, բանը։ Օ, ուրիշ մի բան։ Հեքիաթկա, չէ՞, 3 արջերը։ 3 արջերը, հա, հա, Շիշկինի ունի նման ստեղծագործություն դրա համար, դա էլ, նա էլ էլի հենված է 3 արջերի վրա։ Հետ հեքիաթ դու արեցի, դենց։ Եվ հետո թերթում գրվեց։ Յա։ 3 տարեկան հասակում Էմիլ Կազազին արդեն թերթը նկատել էր։ Այսինքն, սենց խոսքը ասում է, երեխան օրորոցից է երևում, ինչ պետք է անի։ Փոքրուց արդեն, որ ուշադիրն ես, երեխան կերևա, ինչ բանը, ինչի վրա է։ Բրավո։ Սա վարպետի խորհուրդն է բոլոր ծնողներին, որպեսզի մենք, բոլոր ծնողներս, կարողանանք ուշադիր լինել մեր բալիկներին և նրանց չզրկել այն խմբակներ հաճախելուց, որոնք որ նրանք են նախընտրում։ Տեսեք, եթե մի քիչ ուշադիր չլինեին Էմիլ Կազազի հարցում ծնողները, գուցե Էմիլ Կազազը չարտահայտվեր իր քանդակները։ Չի ասենք ծնողներ կան, որ երեխան էս բանն է ուզում, ասում են նո, էս սխալ է, էս պետք է անես, էս սխալ է, ստիպելով մի բան անելը մարդկության ամենամեծ դժբախտությունն է նա, որ շատ բաներ անում են ստիպելով, հասկանում ես, իրանք չեն ուզում, բայց քանի որ ստիպված են, անում են։ Իսկ Էմիլ Կազազը ստիպում է իր որդուն։ Նո, երբեք։ Ես գիտեմ, որ նա շատ լավ պարում է։ Հա։ Բայց հլը բանը, հլը երեխա է, պարի, նկարության, միջև որ որոշվի ինչ է տակը, հասկանում ես։ Ճիշտ է։ Այսինքն, ստիպելու արդյունքում արվեստագետը կարող է կորցնել իր անկեղծությունը, որը ամենակարևորն է, չէ՞, արվեստագետի համար լինել անկեղծ։ Ստիպելում։ Եթե ասենք, թե ծնողները ստիպեն, երեխան ասենք զգում է, որ ինքը պետք է դաշնամուր շարունակի, բայց ծնողները ստիպեն, ասեն, չէ, դու պետք է զուռնա նվագես, որովհետև սա, հա՞, երեխան կկորցնի իր անկեղծությունը, որպես արվեստագետ։ Էմիլ Կազազի հանճարի փաթեթի կարևորագույն մասը կազմում է նրա անկեղծությունը, անկեղծություն, որ մենք տեսնում ենք և նրա հագուկապի մեջ, և նրա ստեղծագործության մեջ, և նրա ազատության և ազատացին լինելու մեջ։ Էմիլ ջան, գիտենք, որ արվեստը որևէ ֆալշ չի ընդունում, և քո ստեղծագործությունները հանճարել են նրանով, որ որևէ միլիմետր քառակուսին չունի ֆալշ իր մեջ, չունի կեղծիկ,
չես կեղծում հասարակ։ Ավելի լավ է բադրնի, քան փաչնի։ Բրավո։ Բայց վատ չի լինի, որովհետև Չէ, ավելի լավ ասում եմ։ Ավելի լավ է։ Այսինքն դու որպես արվեստագետ մտածում ես, այո, լավ է։ Որովհետև ասենք մեկ-մեկ ուսում բաներ կա, որ ասենք չես ուզում անես, հասկանում ես, զգում ես, որ չպետք է անես, բայց ասենք մտածում ես, որ բայց պետք է արվի ճիշտը, ճիշտ է նա, որ արվի, բայց չես անում, որովհետև դենց ես զգում, այսինքն մեկ-մեկ ոչ թե ճիշտով պետք է տաս, այլ քո զգալով, դու ոնց ես զգում, թեկուզ սխալ է, որ չանես, բայց պետք չանես, չես կարա զգաց չանել ու անես, այդ կեղծ դառնում արդեն։ Արդեն քեզ կդավաճանես։ Հենց պաշտոտան է դա, որ ասենք դու չես զգում, բայց անում ես, ու տեխնիկապես, հասկացա՞ք ոնց։ Անում ես, որովհետև պետք է։ Որովհետև դենց ավելի լավ կերևում, ավելի սենց կլինի, հասկացա՞ք ոնց, այդ արդեն պաշտոտան։ Ինչպես մեր գործում դերասանների դեպքում ասում են հանդիսատեսը էտ է ուզում, հանդիսատեսը այդպիսի բան չի ուզում իրականում, դու պետք է հանդիսատեսը իրականում ուզում է անկեղծություն, որովհետև ամբողջ աշխարհը կեղծիկով լցված է, չէ՞, սո միակ տեղը, որ անկեղծություն տեսնի, արվեստն է, ուրիշ տեղ չկա, որտեղ պետք է անկեղծություն տեսնի, արվեստի մեջ, օքե։ Սո արվեստակերներ եթե կեղզի, հանդիսատեսը կորած է, խեղթված է արդեն, այսին ներնելու տեղ չկա, խեղթվում է չերի մեջ, դենց։ Շատ ճիշտ, իսկ արվեստը չէ, որ հայելի է, որի մեջ ցանկացած մարդ տեսնում է իր արտացոլանքը, չէ։ Եվ այս առիթով հետաքրքիր բան հիշեցինք, որ մեր արվեստաբան Հանճարեղ Լուսահոգի Հենրիկ Իգիթյանը, նայելով վարպետի գործերը, ասել էր, Էմիլ ջան, ով որ չի հավանում քո գործերը, ուրեմն վատ մարդ է, գիտեք ինչի, սրա մեջ իմաստուն բան կա, այլ օրինակ, եթե մենք դիտում ենք Օթելլոն, չէ, ներկայացումը հայտնի բոլորիս, եթե մենք Օթելլոյի տեսակ ենք, մենք մեզ տեսնում ենք Օթելլոյի միջոցով հայելու տեսակը, եթե մենք Յագոյի տեսակ ենք, հա, հայելին մեզ անդրադարձնում է մեր իսկ Յագոյին, մեր միջի Յագոյին, դրա համար մենք սկսում ենք խաղաչ սիրել, կամ մենք սկսում ենք ներկայացումը չհավանել, այս դրա մասին է, այսպես էլ Էմիլ Կասազի ստեղծագործություններն են, այնտեղ կա ամեն ինչ լցված ու շաղախված պոզիտիվ էներգիայով։ Բանը, արվեստը ասենք քեզի պես է, եթե դու տարերը չիմանաս, չես կարող կարդաս, հասկացա՞ք ոնց։ Եթե դու արվեստը ուսումնասիրած, հասկացած չնես, չիմանաս ինչ-ինչոց է, դու չես կարա ասենք կարտաս այդ դերասանն ինչ արեց, այդ նկարիչ ինչ արեց, դու սիրողական ուղղակի դու ոնց որ սիրում ես, գույնդ քեզ դուր եկավ, ասենք դենց կսիրես, հասկանում ես, որ ոչ թե ասենք գիտակցաբար իմացողի բանով սիրես, հասկանում ես։ Դրա համար ես երկիրում ինչ բան է, բոլոր երկրները մանավանդստը բան են, քնած են այդ արումով, բան են, համ չգիտեն, չեն էլ ուզում իմանան, հասկացա՞ք ոնց, իրանց համար շատ լավ է, տակուկ, սենց սիրուն, ոչ ուզում են շարժվեն ես կոմ, ոչ են կոմ, ոչ մի բան քաչ են անում, որևէ բան սովորելու համար, այս բաններ քաջալերում է, այս ամբողջ միդյանու բանը, չիմացությունը քաջալերում է, իրանց հիմար հաղորդումներով էցերով, վերջացավ, կորան մարդիկ ստե Ամերիկայում։ Լավ, կարճատև դադարից հետո մենք վերադառնանք ստուդիա։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենական փոխարինը ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors
Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառի գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California, կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Վարպետ, ես չեմ ուզում այս հաղորդման մեջ շատ խոսել քո մրցանակներից, բայց կամի ոսկե մեդալ Ֆլորենցիայում ստացած, որի մասին ես կուզեմ ուղիները, մի երկու բառով, որովհետև ինձ հետաքրքիր է ձեր ռեակցիան այդ ամենին։ Ռեակցիան, ինչ ռեակցիա։ Այսինքն ոնց ես ընկալում, ոնց ես ընդունում, որ հանկարծ քո այս ամբողջ հսկայական աշխատանքը գնահատվում է ոսկե մեդալով։ Շոյված ես դու քեզ, չէ՞։ Յա, նկատված։ Այսինքն ամեն ինչ չի որոշում այդ, բայց լավ է։ Լավ։ Ավելի լավ է մեդալ տան, քան չտան։ Յա, բայց ասենք է չի որոշում ամեն ինչ։ Իհարկե, իհարկե։ Բայց եթե ասենք մի տեղ ես գնացել, որ պետք է մրցես, ավելի լավ է հաղթես։ Իհարկե։ Կամ չտաս, երկուսից մեկը։ Կամ շատ լավ, կամ ոչինչ, արվեստը այդպես է։ Միջին չկա։ Միջին չկա։ Միջին չկա եւ լավ է, որ միջին չկա, որովհետեւ միջինը միջակություն է ծնում։ Ինչ որ սարսափելի բան է։ Ինչ որ աշխարհը լցված է, այո։ Ինչ որ աշխարհը լցվել է, ցավը։ Այո։ Վարպետին ես ուզում եմ մի հարց տալ, կապված իր ստեղծագործությունների այսպես շարունակական գեղեցիկ թեմայի, կնոջ թեմա, կլինի դա Սալոմեա, թե կլինի ուրիշ առասպելական մի կին, Վարպետ ջան, ֆանտաստիկ ես ներկայացնում, և հաղթանակած կնոջը, և ընդհանրապես կնոջը, ու ես ամենի հետ համ մեջը կա գյումրեցու հումորը, որը ուղղակի անգնահատելի է, և կա իհարկե համաշխարհային կլասի մի մոտեցում։ Որովհետև կինը աշխարհը շարժող էակն է։ Եթե կինը չլինի, պատկերացրու կնոջը, կինը սկսեր շարժել Ադամին դրախտից, եթե կինը չլիներ, Ադամը տենց կմնա դրախտում։ Սո, կինը շարժեց, կինն ա շարժիչ բան է ստեղծում, կինն ա աշխարհը, այսինքն շարունակական դարձնում, ծնում, դաստիարակում, ազգերի ճակատագիրը որոշում, որովհետև ազգերի ճակատագիրը յուրաքանչյուր երեխայի կրտելու մեջ է։ Օքեյ, երեխաները ազգ են ներկայացնում, ով ա կրտել կինը։ Սենց, կինը ճաշապարտացնում, կինը ամեն ինչ, այսինքն կինը շարժող ուժն է աշխարհի։ Տղամարդը բան է, ինչ ասեմ, օգնողն է, բայց շարժող ուժը չի, շարժող ուժը կինն է։ Նույնիսկ տղամարդուն էլ ա կինը շարժում, պատերազմներ ա շինում, ես իմ հազար ու մի բան էր, ես ա։ Շատ լավ, դրա համար էլ կինը էսպիսի մեծ ու անթարցակ տեղում իր վեր վարպետի ստեղծագործությունները։ Ես եթե կուշկերը մեծանում կամ ոտքերն եմ հասցնում, այդ ուժի նշան ա։ Պատկերացրու ասենք կին քանդակես, փոքր կրծքերով, բարակ ոտքերով, ուժ չկա դե։ Ես մասիվնի անում եմ, որովհետև այդ ուժի նշան ա, ուժ եմ ուզում ցույց տամ, հասկացա՞ ոնց։ Հասկացա։
Անջելոյի կանայք որ նայես, ասենք Անջելոյի, բանը, տղամարդու պես են, ասենք իրան շարժումները, բաները, տղամարդկային են, ավելի այդ ուժը ցույց տվել, ձենց, ասենք կուշկը ինձ համար որպես կուշ չի քանդակագործության մեջ, բանը, ուժի նշան է, հասկացա՞ք ոնց, բայց ուրիշները նայում են որպես սեքսուալ օբյեկտ, օբյեկտ, ես սեքսուալ չեմ նայում այդ, հասկանում ես, Եդա։ Շատ, շատ զիլ մեկնաբանություն, շնորհակալություն ես ամենի համար, որովհետև շատ կարևոր է լսել հենց վարպետից, թե ինչ է ուզում ներկայացնել եւ ինչ է ուզում ասել տվյալ մարմնի։ Եա, հետո գործը, արվեստի գործը սեքսի էլ պետք է լինի։ Անխոս։ Որևէ գործ, ինչ ուզում ես նկարի, պետք է բան ունենա։ Ասում ես սեքսի, չէ՞, սեքսի չի նշանակում վատ իմաստով, կամ բուլգար, որ այսինքն ձկող, ձկող մի բան պետք ունենա մեջը։ Զգացմունք առաջացնի, նայես ու զգացմունք առաջանա մեջը։ Իհարկե, Վարպետ ջան, այդպես է։ Ո՞նց ես անում, Վարպետ ջան, որ քո քանդակներում ամբողջ կոմպոզիցիայը մենք տեսնում ենք ֆիգուրների տարբեր չափեր, հա, բայց բոլորը ողջ է։ Ո՞նց ես խախտում այդ մարմինները, ո՞նց ես գլխատված ձիեր նկարում ողջ մարմնով, ձի, որը չունի գլուխ, կամ կենտավրոս, որը չունի մարմնի կեսը, բայց տեսնում ենք, որ ողջ է իր շարժումների մեջ, եւ ես ամենը անընդհատ, մարդիկ, ամեն անգամ նայելով Վարպետի ստեղծագործությունը, ես զարմանում եմ այդ օպտիմիզմից, հիանում եմ, հետո զարմանում եմ, ո՞նց է կարողանում այդ happy end-ով վերջացնել։ Արդյոք սա ծնվեց Ամերիկայում ձեր մոտ այս happy end-ի գաղափարը, թե միշտ կազմակերպել ես։ Ես ստիպի եմ աշխատել, ասենք սովորելու ժամանակ սովետական դպրոցեր, շատ կրիվներ եմ արել, ասենք դասախոսների բաների հետ, միշտ գալիս էին, բա ոտը կաճ ես արել, գլուխը մեծ ես արել, ես ես արել, պրոպորցիան խախտել ես, կլասիկ չափերը խախտել ես, ես ես արել, մեզ ավելի էի խախտում, իրանք ոգևորում էին, որ ես ճիշտ եմ, իրանք որ ինձ սխալ էին ասում, ես զգում էի, որ ես ճիշտ եմ, հասկանում ես ոնց։ So, երբ որ քննության ժամանակ էր գալիս, 6 հոգու գալիս էին, 5 էին նշանակում, այդ նույն ասանը, որ ասենք դասատուն ասում էր, սենց մնա երկուս կտնենք, ես սենց չի լինի, հասկացա՞ք, ես գիտեմ, որ ճիշտ եմ, մինչև 6-ը տանում էի ու 5 էի ստանում միշտ, հասկացա՞ք ոնց, որովհետև ասենք դասախոսներ կային, որ գիտեին ճիշտը, դասախոսներ կային, սովետական ծրագրով էին աշխատում, բայց դասախոսներ կային, որ ծածկված գիտեին, իրանք ցույց չեն տալի, բայց գիտեին, որ ես ա ճիշտը, հասկացա՞ք, սա դրանք չեն թողնում, որ մյուս դասախոսները իրանք ուզած անեն, հասկանում ես ինչ արում։ Նրանք 5 նշանակողներն էին, այո, գալիս եւ գնալիս, որովհետեւ կամիսիան որ գալիս էր, բացի իմ դասախոսից 5 հոգի կային, պիտի շատը որ ծերը բացասում ասենք 5, 5 էր ուրեմն, հասկացա՞ք, սա շատն են բացասում, ձենց։ Վարպետ ջան, մի հարց եմ ուզում տալ, ձեր քանդակները ընդհանրապես քանդակագործության մեջ շատ բարդ է ստանալ աչք, առավելևս աչքի արտահայտություն, ձեր քանդակները ունեն փայլուն աչքի արտահայտություն, միանգամից նայելով միայն քանդակի աչքերին, որը որ ասում եմ, համարյա անհնարին է ստանալ աչք, դու կարող ես հասկանալ արդեն տրամադրությունը, ինչից եկավ, ձեր գեղանկարներից աչքերը պոկվեցին եկան դեպի քանդակագործություն, թե քանդակի աչքերն են այդ պլշած, մեծ, կախված աչքերն են արտահայտվում աչքերով, ասենք աչքերով ես կենտանի, եթե աչքերը մեռած է, ամբողջ մարմինը մեռած է, աչքերը հոգու հայլին են, դենց են ասում, ճիշտ է, որովհետև աչքերով է որոշվում կենտանությունը և մեռած լինելը, սո ամբողջ, եթե ուզում ես աչքերը շնչի, գործը շնչի, աչքերը պետք է կենտանի լինեն, հասկացա՞ք ոնց։ Ես կարող եմ ասել, որ դուք եք գտել աչքի այդ տեսակը քանդակագործության մեջ։ Չգիտեմ ով է գտել։ Ահա։ Իսկ դուք ազդվել եք որևէ մեկից, մինչև ձեր… Չէ, ես ես որ աշխատում եմ, ոչ մտածում եմ, ոչ չափում եմ, ոչ ձևում եմ,
Ոչ ասում եմ սրան նման, ոչ նրան նման, ոչ սենց, ոչ մտածում եմ ճիշտ կամ սխալա, անում եմ այն, ինչ որ պետք է անեմ։ Հասկացա՞ք։ Այսպես։ Չեմ էլ մտածում ճիշտ եմ անում, ով ինչպես կմտածի։ Եթե ես գում եմ, ասենք, 10 օր նայում եմ դրան, մի ամիս նայում եմ, ու լավ եմ զգում դրա հետ, ուրեմն ճիշտ է։ Վերջ։ Հասկացա՞։ Անկեղծանում եք ձեր հետ, Աստծո հետ եւ ստեղծագործությանը։ Emil Kazazi հանճարեր գործը։ Ասում ես ինչ որ ունես, բերում ես առաջ, թափում ես մեջտեղ, ասում ես էսա, ուզում ես կամ չես ուզում էսա։ Հասկացա՞ք։ Ես պահելու բան չունեմ, կերծելու բան չունեմ, խապելու բան չունեմ։ Շատ լավ։ Էսա։ Վարչատև դադարից հետո մենք կվերադառնանք ստուդիա եւ կշարունակենք զրույցը մեր վարպետի։ Եթե ուզում եք ձեռք բերել նոր ավտոմեքենա կամ փոխարինել ձեր հին ավտոմեքենան նորով առանց տանից դուրս գալու հաշված ժամերի ընթացքում, ուրեմն հենց հիմա զանգահարեք 747-777-0045 Gianni Motors կամ այցելեք www.giannimotors.com Մեր ծառայությունը գործում է ամբողջ Կալիֆոռնիայի տարածքում։ Gianni Motors Վիվալդի ծաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառի գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ծաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ։ Գեղեցկացրեք ձեր օրը։ 1985 թվականից սկսած Երևան Printing-ն ապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing. Թեմաները շատ են, շատ ուզում եմ արագ խոսեն գեղանկարչությունից, կարճ իմ հարցը տամ, հա, ինչպես է Էմիլ Կազազը ընտրում գույները, այդ համարձակ գույները, որ գալիս է, դա քո անձնական Էմիլի համարձակությունից է գալիս, միայն թե գալիս է նաև… Չէ, եթե ասենք արձանի մեջ համարձակ ես, գեղանկարչության մեջ էլ ես համարձակ, համարձակ այսինքն անում ես են ինչ որ պտյան ես, դու ես, դու զգում ես, պտյան ես, հասկանում ես, սենց նայում ես, գույնը դուրը չի գալու, ուրեմն դու չես, այդ գոնը չի ճնջում ես, ենքան ես աշխատում, մինչև որ այդ գույնի հետ դու լավ ես։ Հենց է։ Երբ որ դու լավ ես այդ գույնի հետ, ուրեմն քոնն է, երբ որ քոնն է, ուրեմն ճիշտ է, վերջ, սենց է, դու սենց ես որոշում, ճիշտ ես, թե սխալ ես։ Դուք ձեր տեսողականությամբ այդ պորտրետը տեսնում եք այդ գույների մեջ, դուք կարող եք տեսնել մարդու դեմքի վրա այդ կապույտը, կանաչը, փիրուզը, լազուրը, ալկարմիրը եւ այլն, եւ այս ամենը համադրել, բայց հենց այդ է հրաշքը, որ ստացվում է այնպիսի պորտրե, որ տեսնում ես, որ սա անփոխարինելի, անկրկնելի։ Գույնը սենց է, համեմունքի պես է, ոնց որ ճաշի մեջ համեմունք ես ստացում, չէ՞, գույնը շատ զգուշ պետք է վարվես այդը, մի սխալ գույն տնես, շատ տնես, ամբողջ ճաշակը փչացնես, ամբողջ նկարը փչացնես, հասկացա՞ք։ Սո գույնը շատ վտանգավոր բան է, զգույշ պետք է ունես, գույնը պետք է չշարժայես, հասկացա՞ք։ Դրա համար ասենք կլասիկ վարպետներին, որ նայում ես, այնտեղ շատ գույն չես տեսնում, ավելի բան են, ավելի մոնոխրոմատիկ են, ավելի կերպարներն ես տեսնում, պատմությունն ես նայում, գույնը շատ բան է։ Չի տալիս շատ էքսպրեսիա, գույնի միջոցով չի, հա։ Առաջինը գույնը ցած աչքի չի խփում։ Այս հիմիկ բանը մոդեռն նկարչության մեջ
սկսեցին գույնը քսել։ Գույները շատ այդ իմպրեսիոնիստներից է գալ թե որտեղից։ Գույները սկսին չարաշահել, հասկացա ոնց։ Մեկ-մեկ նրանք ես նկար, որ ոնց որ բանը վատ կարպետներ կան, որ սենց ծազար մի գույներ հավաքած։ Ինչ թել ունեցել է, ինչ գույնի, դրանով գործի։ Գույնը քսում են որպես գույն։ Հասկացա։ Ոչ թե որպես իմաստ։ Դու այդ գույնը պետք շատ զգաս, շատ զգաս, որ ճիշտ ես, նոր տնես։ Շատ լավ։ Հասկացա՞ր ոնց։ Շատ լավ։ Որպետև եթե չզգացած գույնը տնես, լակայպես կնայվի։ Հիմա հասկացա՞ր, թե վարպետի ինչքան զգուշ է վարվում ամեն գույնի հետ։ Այդ դրա համար Էմիլ Կազազի ստեղծագործություններում բոլոր գույները արդարացված են, որովհետև անկեղծ է մարդը աշխատում։ Եթե ներկը շատ, այդ ինչ ան պետք լցես գտնի վրա։ Այո։ Պետք շատ զգուշ, զգուշ գույնի հետ։ Հիսուսի թեման ձեր քանդակներում։ Հա։ Ինձ ուղղակի սպանում է այդ գեղեցկությունը, այդ ձևը, այդ տեսակը։ Վարպետ ջան, կան վարպետներ, որ ասում են, ես տեսիլք եմ ունենում, ես տեսնում եմ այդպես, դուք տեսնում եք, թե ձեր տեսողականության մեջ է այդպես հայտնվում Հիսուսի կերպարը, տեսակը։ Մտապատկեր ասեմ, ավելի մտապատկերային, մտքիս մեջ եմ տեսնում, ոչ թե տեսիլք եմ տեսնում, դա չէ։ Բանը, մտքիս մեջ արդեն ասանը տեսնում եմ, կամ տեսնում եմ ինչ պետք անեմ, հասկացա՞ր ոնց, բայց այդ տեսիլքի պես, չէ, տեսիլք չեմ տեսնում, բայց մտապատկեր, այո։ Ես մի բան եմ ուզում ասել, Էմիլ Կազազը համարվում է աշխարհում այն քանդակագործներից մեկը, որը անդադար ու անխոնջ աշխատում է և այնպիսի բարսխալ է արվեստի դեպքում, բայց այնպիսի արտադրանք է տվել և շարունակում է տալ, այնքան պրոդուկտիվ է նրա աշխատանքը և այնքան շատ է պրոդուկցիան, որ Էմիլ Կազազը համարվում է աշխարհի ամենաշատ ստեղծած և ստեղծող և շարունակող գործող քանդակագործներից մեկը։ Պատկերացնում եք, մենք իսկապես ունենք գանձ, մենք հայերս, որով պետք է կարողանանք բարձենալ։ Ունենք գանձ, որը կարողանում է հայ արվեստը, հայ անունը համաշխարհային հարթակներից ներկայացնել 100 պատշաճի։ Եվ կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք սիրելուց բացի, հարգելուց բացի, նաև գնահատել մեր արվեստագետին, և կարծում եմ, որ մենք բոլորս պետք է կարողանանք վարպետին գնահատել հենց այսպես, այնպիսին ինչպես, որ ինքը կա, իր անկեղծությամբ, իր տեսակով և իր փայլուն ու աշխարհին ներկայանալի ստեղծագործություններով։ Ես մեծ հույսեր եմ կապում, որ հնարավորություն կունենանք վարպետի ստեղծագործությունները ցուցադրելու Եվրոպայում և իհարկե Հայաստանում, որովհետև թույլ տվեք վերադառնալ վարպետին և հարցնել, երբ եք դուրս եկել Հայաստանից և երբ եք վերջին անգամ եկել Հայաստան։ Հայաստանից դուրս եմ եկել 80 թվին, վերջին անգամ 86 թվին եմ եկել Հայաստանում։ Մի Հայաստանը մի քանի շերտ փոխվել է մինչև այդ։ Շատ լավ։ Սխալը պետք է ուղղել, վարպետ ջան։ Հայաստանը պետք է անպայման կազմակերպել մեծ ցուցահանդես Հայաստանում, որպեսզի, բայց պետք է, ահա, ես չեմ կարա շարագեմ տանեմ, ես պետք է օգնող լինի, ուզող լինի, պահանջող լինի։ Իհարկե։ Հասկանում ես, եթե չեմ ուզում անկոչ հույրի պես ելնեմ այդ ամենտեղ, որ ինչ բան չի, հասկանում ես։ Անխոս։ Իհարկե, այս ամենը պետք է ունենա իր պաշտոնական, կարծում եմ, հրավերի տեսակը և աշխատանքի ընթացքի մեջ է, աստված առաջ, մենք կփորձենք մեր հաջորդ հաղորդումների մեջ պարբերաբար ձեզ տեղեկացնել, թե ինչպես են կազմակերպվում ցուցահանդեսները և Հայաստանում, և Եվրոպայի տարբեր երկրներում, Իտալիայում, Ֆրանսիայում, Անգլիայում, աստված առաջ տեսնենք ոնց կընթանա։ Վարպետ ջան, շնորհակալություն մեզ հյուրուն կալվելու համար, շնորհակալություն գեղեցիկ հարցազրույցի համար և շնորհակալություն անկեղծության համար։ Ամեն հարցազրույց մի բան սովորացնում եմ մեզ, սո հարցազրույցը ինչքան որ հաճելի ասենք քո համար, հաճելի է նաև իմ համար։ Շնորհակալ եմ։
Այսինքն հետքան եթե Շնորհակալություն։ Մեր այսօրվա հյուրն է հայազգի քանդակագործ աշխարհին ներկայանալի Էմիլ Կասազը։ Շնորհակալություն, ինչ նոր հանդիպում։ If you are looking to buy a new car or switch your old car for a new one without leaving your house and within a matter of hours, pick up the phone and call 747-777-0045 Gianni Motors or visit www.giannimotors.com. We provide service to our customers in all of California. Gianni Motors. Վիվալդի ցաղկի ձևավորման սրահի նոր տնօրինությունն առաջարկում է բացառի գունային ներդաշնակությամբ ձևավորված նրբաճաշակ կոմպոզիցիաներ, որոնք կզարդարեն ձեր երեկոն տալով նրան անկրկնելի գեղեցկություն և անզուգական հմայք։ Մենք ունենք նաև ցաղկի փնջերի առաքում ամբողջ Լոս Անջելեսի տարածքում։ Մեր հասցեն 536 North Glenoaks Boulevard, Burbank, California։ Կամ զանգահարեք 818-955-8686։ Վիվալդի ծաղկի սրահ, գեղեցկացրեք ձեր օրը։ 1985 թվականից սկսած Երևան Printing դապահովում է տպագրության բարձրագույն որակ։ Մենք մրցակցությունից դուրս ենք։ Երևան տպագրատու։ Հեռախոս 818-246-2070 կամ այցելեք www.yerevanprinting.net։ Երևան Printing.